մեր կազմակերպությունը, հավասարիրավունքներ, հավասարնավողություններ, հաշմանդամություն ծողանձանց հասարակական կազմակերպությունը հիմնադրվել է 2014 թվականի մարտի 28-ին, արդեն 2 տարի է, ինչ մեր կազմակերպությունը ակտիվ գործունեություն է ծավալում Վանաձոր քաղաքում։ Այստեղ մենք մեր կազմակերպությունը թևակոխել, այսպես ասած, վարձակալել ենք, ինչու այսպես անմաչելի, որովհետև գինը համեմատաբար մաչելի էր։ Հաստատ մեր ցանկությամբ չէր, որովհետև մենք պայքարում ենք հավասար միջավայրի ստեղծման, բայց ահա տեսնում եք, արդեն մեր գրասենյակից մենք հանդիպեցինք ֆիզիկական խոչընդոտի։ Այստեղ մենք տեղավորվել ենք, ահա այս մի սենյակը։ Ինչ է կատարվում այստեղ։ Մեր հիմնական հանդիպումները, սեմինարները իրականացնում ենք այստեղ։ Մենք ունենք Էբիլիս ֆինլանդական ֆոնդի ֆինանսավորմամբ մի ծրագիր, որի շրջանակներում ուսուցանում ենք համակարգչային ծրագրեր, թվով 10 հաշմանդամություն ծողանձանց համար, իհարկե անվճար սկզբունքով։ Դասընթացները արդեն 1.5 ամիսներին արդեն սկսվել է, ավարտից հետո 10-ից 2-ը կանցնեն աշխատանքի արդեն մեզ մոտ։ Այդպիսով մենք ուզում ենք օրինակ ծառայել այն գործատուներին, ովքեր խուսափում են ընդունել աշխատանքի հաշմանդամություն ծողանձանց։ Միակ խնդիրը, որ մեր կազմակերպությունը ունի, դա տարածքի հետ կապված խնդիրն է, քանի որ ինչպես գիտենք, բոլորին գաղտնիք չէ, կազմակերպությունները, այսպես ասած, իրենց ակտիվությունը ցուցաբերում են ծրագրերի ընթացքում, այսինքն կարճ ֆինանսավորման ընթացքում, եւ ամեն մի ծրագիր ունի սկիզբ եւ ավարտ, այսինքն մենք չենք կարող մշտապես ֆինանսավորում ունենալ։ Այդ առումով մենք բազմիցս դիմել ենք մեր համայնքի ղեկավարին։ Մենք ավական ու նիստին ցանկացանք այդ հարցը բարձրացվի, բայց նիստի օրակարգային հարց չէին մտցրել, որովհետև շուրջ 2 օր էլ մենք պայքարում ենք քաղաքապետի ընդամենը գրասենյակ մտնել, որը չինեմ ինչ պատճառով մեզ թույլ չտվեցին։ Այստեղ, քանի որ նիստը մենք չենք հարցներ արվել, մենք անհատական հանդիպում ունեցանք վերջինիս է։ Փորձեցինք ճշտել, թե ինչի համար է տարածքը չի տրվում, այնտեղ նշվեց, որ տարածքը առաջ ցանկանում էր վերցնել մեր եկեղեցին, սակայն անբարձահատույց լինելու պատճառով ինքը չի վերցրել, որի հետևանքով ինքը քաղաքական քաղաքապետարանցան նշում էր, որ եթե եկեղեցուն չեմ տվել, որը իրենից ներկայացնում է հոգևոր մշակութային արժեք, ձեզ տամ ինչպես կնայվի, այսինքն մենք չկան, կամ երբ ես իրեն պատասխան այդ հարցին նշեցի, որ մենք զարգացման ծրագրեր ենք իրականացնում, վերջ-վերջո ինքը նշեց, որ մենք արդեն ունենք 4 տարվա զարգացման ծրագիր, բայց ես խիստ կասկածում եմ, որ 4 տարվա որևէ մի ծրագրի մի մաս կհատկացվի հաշմանդամություն ծողանձանց կամ հատկացվել է։ Այս միջավայրը, ինչպես տեսնում եք, նկարանման ընթացքում էլ բավականին խոնավ է, սարսափելի եւ ոչ մաչելի, սա մեծ խոչընդոտ է հանդիսանում, որովհետեւ ես կարող եմ խմբակին ընդունել 15 հաշմանդամություն ծողանձ, բայց տարածքի պատճառով ես կարողանում եմ ընդամենը 5-ին ընդունել։ Քաղաքում երևի ամենաակտիվ հասարակական կազմակերպությունն է, որ ունի այսքան մեծ թվով կազմավորներ, մոտավոր 50-ի են հասնում։ Իրենց նույնպես ասում են, որ նույն օրը չգաք, իրենք հատուկ գրաֆիկ ունեն, ովհետև տարածքը մի փոքր չի հարմար չի։ Շատերը մեզ ասում են, ինչի գրանտում չեք ներառում։ Եթե մենք գրանտում ներառենք, դոնորը, դրամաշնորհ տվողը, առաջին հարցը տալիս է, թե իմ շարունակականությունը այս ծրագրից հետո դու ո՞նց ես ապահովելու։ Դու արդեն չես կարողանում բացատրես, որովհետև ՀԿ-ները իրանք ունեն բիզնես անեն կամ որևէ շահույթ ստանան։ Գրանտից շատը կախված չեն, որ ասեն տարածք տանք, բա հետո գրանտը չլինի, բա անտեղի տվեցինք տարածք, ոչ, խմբակները կաշխատեն։ Բոլորը մեծ թիմ կամավորական ու տարբեր մասնագիտություն։ Դուք գիտեք 2016 թվականը հենց հաշմանդամություն ծողանձանց տարին է հրճակվել։ Ես կատակով արդեն ասում եմ 2015-ը ավել, Երանի երբեք էլ հաշմանդամների տարի չներ առել, իրոք եմ ասում, շատ վատ է 2016-ը։ Հիմա մեր կարգախոսով հավասարհնավորությունների տարի է հրճակվել 2016 թվականը։ Ու 2 տարի է ինչ սկսել ենք, կոպիտ ասած մաքուրով ենք սկսել, ուզում ենք մաքուրով էլ ավարտենք, ու մեր խիղճը մաքուր լինի։ Չգիտեմ, կարողա մյուսները քննադատեն, ասեն, չեք կարողանում այդքան գումարը, այսպես ասած, պոկեիք, բայց դե եսին, կարողա ես սխալ եմ կամ ճիշտ եմ, ավելավա մաքուրով աշխատենք։ Հիմա ես 100% համոզված եմ, որ որևէ մեկը չի կարող գա այստեղ, ասի, այս կազմակերպությունը այսքան ինչ-որ շորթելա կամ այսքան է, չգիտեմ ինչ արել։